Հայաստանի տնտեսությունը շարունակում է բարձր աճի միտումներ դրսևորել։ Վիճակագրական կոմիտեն հրապարակել է 10 ամսվա մակրոտնտեսական ցուցանիշները։ Հունվար-օկտեմբերին Հայաստանի տնտեսական ակտիվության ցուցանիշն աճել է 14.5%-ով։ Շարունակում է բարձր աճ արձանագրվել արտաքին առևտրաշրջանառության ոլորտում՝ 66.4%։ Արտահանումն աճել է 71.2%, իսկ ներմուծումը 63.5%-ով։ Ծառայությունների ծավալն աճել է 27.9%-ով։ Շինարարությունը 14.4%, առևտրի շրջանառությունը 15.5%, արդյունաբերական արտադրանքի ծավալը 9.9%-ով, իսկ էլեկտրաէներգիայի արտադրությունն աճել է 16.8%-ով։ Մասնագետների գնահատմամբ այս աճին էականորեն նպաստել են արտաքին գործոնները։ Ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Գևորգ Պապոյանը մասամբ է կիսում այդ կարծիքը։ Նշում, առանց արտաքին գործոնների էլ տարեսկզբին Հայաստանում 7%-ի հասնող աճ կար։ Երբ մենք խոսում ենք նրա մասին, որ կա արտաքին գործոն, օրինակ Հայաստան են եկել այլ երկրներից մարդիկ, որոնք որ իրենք տնտեսական աճ են ձևավորել, ես համաձայն եմ այդ մտքի հետ, բայց ինչու են օրինակ այդ մարդիկ նախընտրել Հայաստանը? Սա շատ կարևոր հարց է։ Այդ մարդիկ նախընտրել են Հայաստանը, որովհետև իրենց համար Հայաստանում հարմար է աշխատել։ Տնտեսական ազատության պայմանները Հայաստանում հարմարավետ են։ Տնտեսական հնարավորությունները բարձր մակարդակի վրա են։ Իրավական պաշտպանվածություն իրենք ունեն։ Տնտեսագետների գնահատմամբ ցուցանիշները հուսադրող են։ Բավական տպավորիչ է արտաքին առևտրաշրջանառության աճի տվյալները։ Կարելի է պայմանավորել հիմնականում թույլ առթային քաղաքականությամբ, ներկայիս պայմաններում դրամ դոլար փոխարժեքը որոշակի հիմքեր է նախապատրաստում ներմուծման ծավալներն ավելացնելու տեսանկյունից, սակայն այլ ավելի հուսադրող է, որ անգամ այս իրավիճակում կրճատվել է արտահանում ներմուծում հարաբերակցության նախորդ տասնամյակների բացասական դինամիկան, և այս կտրվածքով մոտավորապես կազմում է 1.7-1.8 հարաբերակցությունը, այսինքն նախկինում մենք ունեցել ենք ավելի վատ ցուցանիշ մոտ 3 անգամ։ Տնտեսական բարձր աճին զուգահեռ սպառողական գնաճը կազմել է 8.7, իսկ արդյունաբերական արտադրանքի գնաճը 3.4%։ Գևորգ Պապոյանը հիշեցնում է, Հայաստանը ցածր գնաճ ունեցող երկրների շարքում է։ Թե որքանով են քաղաքացիներն իրենց վրա զգում տնտեսական աճը, նշում է։ Հայաստանում հիմա պատմական նվազագույն գործազրկության մակարդակ է։ 14% նույնիսկ տենդենսը գնում է դեպի ավելի ներքև։ Սա մի քանի տարի առաջ 18-19% էր։ Երկրորդը, մենք մոտենում ենք 700 000 աշխատատեղի շեմին։ Սա մոտ 150 000-ով ավելին է, քան մինչ հեղափոխությունը ժամանակաշրջանը։ Գնաճը մոտ 8.5%, բայց աշխատավարձի չափը ավելացել է 14.2%, այսինքն մարդկանց իրական աշխատավարձը մոտ 5%-ով ավելացել է։ Ներկայիս բարձր տնտեսական ցուցանիշները կարող են ունենալ թե հպանցիկ ազդեցություն, թե վերածվել երկարաժամկետ կայուն աճի, ընդգծում է Վարդան Վլասյանը։ Հավելում, երկարաժամկետ աճի վերածելու համար անհրաժեշտ է վերափոխել զարգացման ռազմավարությունը։ Սա կարելի է ապահովել թե նպաստավոր հարկային միջավայրի, թե նպաստավոր սոցիալական միջավայրի ձևավորման համատեքստում։ Դեռևս Հայաստան եկած, հա, բիզնեսը իրեն զգում է հյուրի կարգավիճակում և գոհ է որպես հյուրի իր հանդեպ ցուցաբերվող վերաբերմունքից։ Այն ինչպիսին կլինի, երբ նա դառնա արդեն ռեզիդենտ այդ վերաբերմունքը, դա արդեն ռազմավարական մոտեցման համատեքստում պետք է լուծվի։ Հայաստանն ավելի մեծ տնտեսական աճի պոտենցիալ ունի, կարծում է պատգամավորը։ Փակ սահմանները, վերին լարցում ժամանակ առ ժամանակ արձանագրվող խնդիրները որոշակիորեն զսպում են դա։ Պապոյանի կանխատեսմամբ տարեվերջին տնտեսական ակտիվության ցուցանիշի աճը առնվազն 13% կկազմի, ինչը նախանշված շեմից գրեթե կրկնակի ավելի է։ Նիկոլայ Ավետիսյան, Արման Թովմասյան, Լուրեր։